Միասնության մեջ է մեր ուժը խորագրով երիտասարդական ճանաչողական այցին մասնակցել են Գանձասարում կազմակերպված Երիտ Ֆորում 2012-ի ամենաակտիվները։ Այն միտված էր լուծել գյուղական համայնքների երիտասարդներին հուզող խնդիրները և նրանց ներգրավել հանրապետական մշակութային բազմաբնույթ միջոցառումների։ 13 հոգանոց խումբը մեկնում է Վրաստան, ականկալիքով, որ վիրահայ երիտասարդների հետ կձևավորվեն բարեկամական նոր կապեր։ Ականկալիքներս մեծ են, շատ մեծ են։ Ուրեմն վրահայերի հետ հանդիպումից ես իրոք շատ մեծ ակնկալիքներ ունեմ։ Նախ մենք այցի նպատակն ամեր իրենց հետամիջական շփումը, կարծիքների փոխանակումը մեր եւ իրենց միջև, հիշեցնել նրանց, որ հայ երիտասարդությունը միշտ կանգնած է իրենց կողքին։ Դժվար է իրոք երիտասարդների համար, որ այն երիտասարդների համար, որոնք չեն ապրում իրենց հայրենի հողում, հեռու են հայրենի հողում, և բնականաբար միշտ էլ զգում են, ասենք, բարեկամի, հարազատի, կարոտը և խորհուրդը։ Շրջագայության առաջին օրը սկսվեց պատմական հայրենիքի ջավախատվածից։ Նահանգ այժմ կրում է Սամսխեջավախ կանունը, որտեղ բնակվում է վիրահայերի զգալի մեծամասնությունը։ Ճանաչողական այցի մասնակիցներն ուղևորվում են դեպի Գանձա, Վահան Տերյանի հայրենի գյուղը, իսկ մինչ այդ ճանապարհի աջ կողմից բացվում է Փարվանա լիճը։ Ուրախ եմ, որ ինձ բախտ վիճակվեց Փարվանան տեսնելու, շատ գեղեցիկ է, նույն երկնքի արտացոլումն է լճի մեջ ու կարծես միաձուլված են իրար։ Մի խոսքով պետք է տեսնել, որը զգալ, բարերով աննկարագրելի է։ Սուրբ Հովանու Կարապետ եկեղեցին է, վանքի կառուցումը պատկանում է Ղազարյանների տոհմին, մասնավորապես Վահան Տերյանի պապին, Տեր Գրիգոր Ղազարյանին, ում անունով էլ տոհմը հետագայում կոչվել է Գրիգորյան։ Այս գյուղում են հաստատվել 1829-30 թվականներին Էրզրումից գաղթած հայերը։ Հայտնի է, որ Տերյանի հայրը, Տեր Սուքյաս Քահանան, ծառայել է այս եկեղեցում, կատարելով հորխնդրանքը Սուքյաս նավարտին է հասցրել եկեղեցու շինարարությունը։ Մենք բախտավորություն ունենք, որ Վահան Տերյանը այստեղ է ծնվել, մեր գյուղում է ծնվել, և հպարտանում ենք դրանով, մեծ էությամբ կարողանում ենք Աստծո շնչով ծառայել մեր ժողովրդին։ Այս երիտասարդներն առաջին անգամ են Տերյանի տուն թանգարանում, բայց նրանցից յուրաքանչյուրն էլ հավանաբար բազում անգամներ պոետի տողերն է ընթերցել, այդպես էլ իրական պատկերացում չունենալով Գանձայի մշուշների մասին։ Վաղինակ Ղազարյանը Տերյանի ազգակիցն է, աշխատում է հենց այստեղ թանգարանում, նա է կազմել Ղազարյանների տոհմածառը։ Այցելուներ ունենք դարբա բոլոր ամիսներին, բավականին հաճախ Հայաստանից մեջտաբես, հիմա այս վերջին տարիներին նաև Թիֆլիսից։ Հիմա այսօր ուրախալի որ Ղարաբաղից էլ ունենք այցելուներ, Ամերիկայում ապրող հայեր են գալիս։ Տերյանը Գանձային չի, Տերյանը ամբողջ հայ ժողովրդին է և նա բոլորին կանչում է, բոլոր այստեղ եղել են, իրենց հոգուբարձ համարելով մի անգամ գոնե շնչել այն օդը, որ ծնել է Տերյան, լինել այն գյուղում, որտեղ ապրել է իր մանկությունը Տերյանը, և տեսնել այն մշուշն ու ցուրտը, որը կորերքել է Տերյանը։ Արցախցի երիտասարդների հերթական ծանոթությունն ախալքալաքի շրջանում էր Նինոս Մինդայի գավառում։ Սուրբ Սարգիս եկեղեցում մեր պատվիրակությանը դիմավորեց Տեր Արմաշ Քահանա Պողոսյանը։ Ինչպես Գանձայում, այնպես էլ հայկական այս բնակավայրում շոշափվեցին երկուստեք կապերի ստեղծմանը վերաբերող հարցեր, ամենուր էլ առաջարկին արձագանքում էին խանդավառությամբ։ Ընդունելով երիտասարդական ծրագրի մասնակիցների ուխտը, հոգևոր հովիվը չթաքցրեց, Արցախից առաջին անգամ են թե Նինոց Մինդայում և թե Սուրբ Սարգիս եկեղեցում։ Սա ուղղակի շատ հրաշք փաստ է, որովհետև մեր ժողովուրդը միայն շփման արդյունքով սերը, փոխադարձ հարգանքը, մոտեցումները, փոխադարձ փորձի փոխանակությունը, դրա համար նաև մեզ համար անակնկալ և շատ հրաշք մի երևույթ է, երբ որ Արցախից գալիս են ուխտավորներ, մեր սրբատեղիները այցելում, իրենց աղոթքով զորացնում են մեր եկեղեցինները, իրենց խորհրդով, իրենց ներկայությամբ զորացնում են նաև մեր հավատքը, մեր հայրենասիրությունը, մեր ժողովրդասիրությունը, դրա համար այստեղ Արցախից Նինոց Մինդայ չէին այցելել ուխտավորներ, և դա բնականաբար շատ մեծ ուրախություն է մեզ համար և պատիվ նրանց ներկայությունը վայելելու Նինոց Մինդայում։ Արցախը պետք է մշտապես խաջատեղյակ լինի Վրաստանում ապրող հայերից, նրանց հետ ունենա ամուր հիմքերի վրա կառուցված կապեր։ Ճանաչողական այցի մասնակիցները հնարավորինս շատ երիտասարդական կառույցների հետ շփում ստեղծելու նպատակով հանդիպեցին ախալքալաքի Զորի Զորյանի անունը կրող երիտասարդական կենտրոնի անդամների հետ։ Իդեպ, կենտրոնի գրադարանը արցախյան գոյամարտում զոհված ազատամարտիկների հիշատակն է հավերժացնում։ Մշակույթի և երիտասարդության հարցերի փոխնախարար Գայանե Գրիգորյանը երիտասարդական կենտրոնի պարախմբին հրավիրեց մասնակցել Արցախում կազմակերպված
կազմակերպող մշակութային տարբեր նախագծերի։ Առաջարկն ընդունվեց մեծ ուրախությամբ։ Արցախյան պատվիրակության հաջորդ կանգառը Թբիլիսիի Խոջիվանքի Մեծանց Մեծերի Պանթեոնում էր։ Այստեղ են հանգչում այնպիսի մեծ հայեր, ինչպիսիք են Հովհաննես Թումանյանը, Ռաֆին, Գաբրիել Սունդուկյանը, Նարդոսը, Պերճ Պռոշյանը, Մակար Եկմալյանը և այլք։ Հայտնի է, որ Թիֆլիսը հայերիս համար եղել է մշակութային մայրաքաղաք։ Թբիլիսիում այսօր էլ նկատելի է ոչ միայն հայ շինարարի ձեռագիրը, այլև մշակութային այնպիսի գործեր, որ հատուկ է միայն հային։ Միտում ունենալով ընդլայնել ծանոթության շրջանակները, զուգահեռ մոռացության չեն մատնվում նաև հին ընկերները։ Լևոն Չիդիլյանը, ով համակարգում է հայ առաքելական եկեղեցու Վիրա Հայոց Դեմինկից հայարտուն մշակութային կենտրոնը, շարունակում է ուշադրության կենտրոնում պահել և նպաստել կապերի ամրապնդմանը։ Հնգորյա այցի ընթացքում Լևոն Չիդիլյանն Արցախյան պատվիրակության հետ էր։ Նա էր կազմակերպում հանդիպումները Վիրա Հայ համայնքի տարբեր ներկայացուցիչների ու կառույցների հետ, կարևորելով այս համատեքստում իրականացվող և իրականացվելիք ամեն մի աշխատանք։ Շատ կարևոր է, կապը շատ կարևոր է, որովհետև մենք բոլորս ոնց որ ասած մի ընդհանուր ճակատագիր ունենք և մենք բոլորս պետք է միանանք, որտեղ այսօր հնարավորություն տալիս է շատ միանալու, որտեղ գոնե վիրտուալ աշխարհում ավելի շատ առանց սահման կարող ենք շփվել։ Իրանք կանգնեցնում են զուլման պրոցեսը, որովհետև այն գոյամարտ, ինչ որ Արցախում եղավ, նոր զարկ եղավ առհասարակ համայնքի համար էլ եղավ, որտեղ շատ բոլորը ոգևորվեցին, լավ հիշում եմ այդ տարիները 90-ականներին, երբ որ մեծ հոսք եղավ այդ ոգևորված գոյամարտից, մեծ հոսք եղավ դեպի հայկական դպրոցները, ծնողները բերեցին հայկական դպրոցներ իրենց երեխաներին և առհասարակ վերադարձան իրենց արմատներին, որտեղ այնտեղ շատ կարևոր է ամեն ինչ, ոչ որ կատարում է Արցախում, ուղիղ կամ անուղիղ այստեղ ազդում է այստեղի բոլոր սիգնալները ազդում են այստեղի համայնքի վրա, եւ ինչքան ավելի դուք հաջողակ եղնեք, ինչքան ավելի հաղթական եղնեք, այնքան մենք ավելի հզոր կեղնենք, որտեղ ինչքան դուք եղաք հզոր Արցախում եւ մայր հայրենիքում, այնքան նաեւ համայնքը կեղնի հզոր միանշան։ Արցախյան պատվիրակության անդամները հանրապետության տարբեր շրջաններից են։ Արշակ Ղազարյանը բնակվում է Քաշաթաղի շրջանի Դրախտաձոր գյուղում, մասնագիտությամբ մանկավարժ է։ Ծանոթանալով Վրաստանում ապրող հայերի հետ, նրանց ձեռքբերումներին և ուզող խնդիրներին, Արշակ Ղազարյանը կարծում է, որ միայն փոխայցելությունների և հետագա շփումների միջոցով կարող է օր-օրի ամրապնդվել Արցախ-Վրաստան երիտասարդական կապը։ Առաջ անգամ եմ գտնվում Թիֆլիսում, առհասարակ Թիֆլիսահայության հետ առաջ անգամ եմ շփվում, առաջ անգամ եմ այցելում հայ մշակութային կենտրոններ, օջախներ, շատ տպավորված եմ, հուզմունքը բավականին մեծ է։ Ծանոթացանք շատ լավ երիտասարդների հետ, թե Վրաստանում, թե Թիֆլիսում, թե Ջավախքում, ակտիվ երիտասարդների հետ, հայրենասեր երիտասարդների հետ։ Մեր հիմնական նպատակը առաքելությունը կապեր ստեղծելն է, հաստատելն է, նրանց հետ շփումների շարունակականությունը ապահովելն է, որպեսզի կարողանանք ինչ-որ չափով համահայկական խնդիրների, պրոբլեմների ավելի օպտիմալ լուծումներ գտնել, մեկս մյուսին օգնել, փոխլրացնել։ Կարծում եմ, որ այցելությունը նպաստավոր է նաև խմբի մյուս անդամների համար ճանաչողական առումով, շարունակությունը եթե լինի նաև Վրաստանի կողմից այցելություն Արցախ, նորից նոր խմբեր գան, իմ կարծիքով ավելի դրական արդյունքներ մենք կունենանք։ Թբիլիսյան շրջագայությունն առանց հայարվեստի տու մշակույթի կենտրոնի երևի թե լիարժեք չէր լինի։ Կենտրոնն ընդամենը 1 տարեկան է։ Այստեղ իսկույն զգացվում է հայկական շունչն ու ոգին։ Հայարտունն ունի 700 այցելու, նրանք այստեղ սերտում են հայոց լեզու, նաև մասնակցում տարբեր կրթամշակութային խմբակների։ ԼՂ մշակույթի և երիտասարդության հարցերի փոխնախարարը նախ ներկայացնում է պատվիրակության անդամներին, խոսում այցի նպատակների և կազմակերպելիք միջոցառումների մասին, իսկ դրանք իհարկե ազգային ավանդական խաղերն են։ Այսօր այստեղ կազմակերպում եք ազգային ավանդական խաղերի ընկերական մրցույթ, և մենք զգում ենք այն ջերմությունը, որ տալիս են մեզ այսօր մեր հայությունը, այստեղի հայությունը, զգում ենք այն կարոտը, որ նրանք ունեն հայրենիքի հանդեպ։ Միջալուս նշեմ, որ այստեղ մեծամասնությունը արցախյան արմատներ ունեն և շատ են ուրախանում, երբ մեզ տեսնում են, հյուրընկալում են, նաև շատերին արդեն մեկ ճանաչում եք։ Քաշաթաղի շրջանի հայեր երիտասարդական հասարակական կազմակերպության նախագահ Համբարձում Արզանյանը Թբիլիսաբնակ Արամի կողմից Լախտի խաղի դաժան կանոններին զոհ գնալով ազգային խաղերի պատմությունն է ներկայացնում։ Անհրաժեշտ պատկերացում կազմելով ակլորակռիվ, Լախտի և Քաշոցի խաղերից սկսվում է վիրահայերի և արցախցիների համար պայքարը։ Շատ էֆեկտիվ էր, շատ
հաճելի էր, գեղեցիկ էր նախ շփումը երիտասարդների հետ, մեր վիրահայ երիտասարդների հետ։ Երկրորդը, եթե մենք մեր այս խաղերով կարողացանք թեկուզ եւ մի փոքր աշխուժություն մտցնել նրանց մեջ, եւ ի վերջո ինչու՞ չէ, այս խաղերի օգնությամբ նաեւ կարելի է եւ ֆիզիկական պատրաստության խնդիր լուծել, մարմնակրթության խնդիր լուծել եւ միևնույն ժամանակ ոգու խնդիր կարելի է լուծել, որովհետեւ այս խաղերը իրենց էությամբ, իրենց բնույթով ոգեղինություն են ամբողջովին։ Շատ ուրախ կլինեմ, որ միշտ այցելենք իրար մոտ, գնանք, գանք, դա լավ է, մենք ավելի կմոտենանք իրար, որովհետեւ վերջապես հայեր ենք ուղարկի, կամ որ հայրենիքում են ապրում, կամ որ ցավոքը սփյուրքում են, բայց դա չի նշանակում մեծ տարբերություն չունի, որովհետև բոլորս հայ ենք եւ պետք է միասին լինենք։ Եվ իհարկե այս խաղերը շատ մեծ հոգ կտանի մեր ընկերության մեջ։ Ես շատ շնորհակալ եմ, որ եկել եք, հույսով եմ, որ այս տարի ան մյուս տարի ես անպայման Ղարաբաղ կգամ, որովհետև իմ արմատները Ղարաբաղից են։ Ես շատ տպավորված եմ, ես մեկ խաղացիկ ակլորա խաղու, էլի լախտի խաղը, ես շատ ուրախ եմ, որ եկել եք, ու շատ աշխուժացակ որ եկաք։ Ամեն ինչ շատ լավ էր, շատ ուրախ ենք, ու ես միշտ ուզում եմ, որ դուք գաք մեր մոտ, մենք էլ գանք ձեր մոտ։ Համբարձում Արզանյանի խոսքով խաղերն ակտիվ են անցել, որովհետև իրականությունը համապատասխանում է որոշված հաջողության սանդղակին։ Տարբեր լսարանների առաջ նախ սկզբից ներկայացնելով մեր պատանիներին, երիտասարդներին ավանդական խաղերը, իրենց բնույթը, սկզբից բնականաբար այսպես լինում են երկչոտ մոտեցումներ, պասիվ, իսկ երբ խաղի վերջում արդեն սկսում են լախտի խաղալ անգամ աղջիկները, մենք դա համարում ենք հաջողության նշան, որովհետև դա զուտ տղամարդու խաղ է, դաժան խաղ է, դաժան կանոններ ունի, ցավոտ է, եւ այդ խաղը երբ արդեն սկսում է գravel դեպի իրեն արդեն նույնիսկ աղջիկներին, մենք համարում ենք, որ հաջողվեց մեր միջոցառումը, եւ համոզված եմ, որ արդեն հաջորդ հայցելության ժամանակ մեր վիրահայ երիտասարդներ Արցախ են գալու արդեն կազմավորված պատրաստի թիմերով, պատրաստ եւ ավելի մարտական տրամադրված։ Շրջագայության 3-րդ օրը միասնության մեջ է մեր ուժեղ խորագրով երիտասարդական ծրագրի մասնակիցները Վրաստանում Հայաստանի դեսպանատանն էին։ Հայաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Հովհաննես Մանուկյանի հետ հանդիպմանը քննարկվեց հարցերի լայն շրջանակ։ Դրանք հիմնականում վերաբերում էին հայկական դպրոցների գործունեությանը, հայկական եկեղեցիների առջև ծառացած խնդիրներին, ինչպես նաև Վրաստանում Ադրբեջանի և Թուրքիայի կողմից իրականացվող հակահայկական քարոշությանը։ Հանդիպման ավարտին Հովհաննես Մանուկյանը արցախցիներին նվիրեց Վրաստանում բնակվող ազգային փոքրամասնությունների քարտեզը։ Ընդհանուր առմամբ ես կասեի, որ դեսպանը բավականին անկեղծ զրուցեց մեզ հետ, բավականին բաց հարցադրումներ արեց, ներկայացրեց իր դիրքորոշումը որպես անձ, որպես իրավաբան մասնակետ և որպես դեսպան, հենց Հայաստանի Հանրապետության պաշտոնական դիրքորոշումը ներկայացրեց։ Ես կասեի, որ կառուցողական հանդիպում էր, ու որոշ առումով մենք նոր բացահայտումներ արեցինք, նոր տեսանկյուններ ստացանք այն խնդիրների վերաբերյալ, որոնց արդեն վերջին օրերին ծանոթացել ենք։ Շրջագայությունների վերջին օրը արցախցիները սկսեցին Թբիլիսիի Սուրբ Էջմիածին եկեղեցուց, որտեղ նրանց ընդունեց հայ առաքելական եկեղեցու վիրահայոց թեմի առաջնորդ Վազգեն եպիսկոպոս Միրզախանյանը։ Օրհնությամբ ընդունելով պատվիրակության անդամների ուխտը, հոգևոր առաջնորդը կարևորեց նման այցերի անհրաժեշտությունը, հույս հայտնելով, որ դրանք կկրեն պարբերական բնույթ։ Վազգեն եպիսկոպոս Միրզախանյանի հետ հանդիպումն ավարտվեց նվերների փոխանակումով։ Մենք մի ապրում ունենք Արցախի ցանկացած ուխտավորներից, դա մեր եղբայրական սերն ու հարգանքը եւ կարոտը եւ պատասխանատվությունը Արցախի նկատմամբ։ Սա առաջին ուխտագնացությունը չի, մենք այս տարի ընդունել ենք նաեւ ուսուցիչների եւ էլ երիտասարդական խմբերի, միայն լավ տպավորություններ բնականաբար, եւ հույս, որ այս այցելությունները նաև Արցախի երիտասարդությանը ծանոթացնելով Վրաստանին, Վրաստանի հայ համայնքին, համոզված ենք, որ ինչ-որ մի նոր շունչ էլ կտա իրենց, որտև այդուհանդերձ Թբիլիսին եղել է մշակույթի մայրաքաղաք,
հայության Կովկասի երկար տարիներ եւ բնականաբար իր դրական ազդեցությունը կարող է նաեւ ունենալ այստեղի փորձը եւ դա փոխադարձ է։ Թբիլիսյան ծանոթությունների վերջին կանգառը Դավթյանների ընտանեկան տիկնիկային թատրոնն էր։ Երջանկայի շատակգարի Դավթյանի տունը, որ 90-ականներից վերերածվել թատերական բեմի, ընդունում է Թբիլիսի այցելած գրեթե յուրաքանչյուր հայի։ Տեսա մի հատ հեքիաթ, տեսա կյանք, տեսա իրական երազ մի հատ, որը իմ կարծես ես նույնիսկ չէի երազում դրա մասին։ Ես տեսա, թե ինչպես են այդ տիկնիկները շնչում, նրանք մարդու նման, նրանք ապրում են, նրանք չգիտեմ ինչ խոսքերով բնութագրեմ, բայց իմ համար այս պահերը անփոխարինելի կլինեն։ Մարդ երևացին էլի, տիկնիկ չերևացին։ Ավելի շատ բան տեսա, ես այսքան չեմ պատկացել, որ կարող է այսքան ամեն ինչ խաղում է իրաց, այն աչքի միմիկան, դեմքին արտահայտ բան չեմ կարողանում ասել։ Այսի ընթացքում ծրագրի մասնակիցները ոչ միայն պատկերացում կազմեցին Թբիլիսիի ու վիրահայության կյանքի մասին, այլև հանդիպեցին հինուն օր ընկերների, ովքեր այսօր էլ ամեն կերպ փորձում են լինել Արցախում եւ սերտ հարաբերությունների մեջ մնալ արցախցիների հետ։ Ես մտածում եմ, որ եւ հաշվում եմ, որ այդ կապը պետք լինի, պետք գնանք Արցախ եւ դուք պետք գաք Թիվլիս, Վրաստան, այդ կապը նաև նրանով է կարևոր, որ մեր ջահելությունը, մեր երիտասարդները եւ հասարակ հայ բնակիչները Թիվլիսի, Վրաստանի գիտենան, թե Արցախը ինչ է մեզ համար եւ վերջի քանի 100 տարիների սենս այդ մոմենտով էդի առաջի հաղթանակն է Հայաստանի հայերի, ամբողջ հայերի, բոլոր հայերի, եւ ես կուզենայի անձամբ ես, որ մեր երիտասարդությունը գիտենա դա շատ լավ, գիտենա, գնա, տենա, հպարտանա դրանով եւ այդ հայությունը պահպանի։ Հնգորիա այցելության ընթացքում վիրային համայնքի հետ հետագա անելիքներն են ուրվագծվել, դրանք այդքան էլ հեռու ապագայում չեն։ 2013 թվականին նախատեսվող մի շարք մշակութային նախագծերին կմասնակցեն նաև վիրահայ երիտասարդները, չեն բացառվում նաև փոխայցելությունները։ Նաև պայմանավորվել եք, որպեսզի ուխտագնացություններ կազմակերպեն եւ մեր կողմից Արցախյան, կողմից Վրաստան, մեր սրբավայրերը այստեղ հայկական եւ այստեղից էլ Արցախյան մեր սրբավայրերը, որպեսզի երիտասարդական ուխտագնացություններ տեղի ունենան։ Ինչպեսի ծրագրել, որ մենք իրականացնենք, կարևորը այն է, որ մեր վիրահայերը գան, շոշափեն իրենց հայրենիքը տեղում, եւ մենք էլ գանք այստեղ եւ ծանոթանանք մեր վիրահայ համայնքի կյանքին։ Կձգտենք անել այն ամենը, ինչ մեզանից է կախված, ինչպես անցած նախորդ տարիներին կազմակերպվել է մի շարք այցելություններ փոխադարձ, 2013 թվականին նույնպես ծրագրեր կմշակենք, այլ ավելի ընդլայնված շրջանակներով, որպեսզի վիրահայ մեր երիտասարդները ավելի լավ զգան իրենց, ինչով կկարենանք սատար կլինենք մեր հայությանը, մեր վիրահայերին։ Ոչ մի տարբերություն չեք դնում Արցախի երիտասարդների միջև, վիրահայ երիտասարդների միջև, եթե նրանք երիտասարդ են, նրանք պետք է շփվեն, պետք է գործնական կապեր հաստատեն եւ պետք է ամրապնդվի այդ միասնության գաղափարը։ ԼՂ մշակույթի եւ երիտասարդության հարցերի նախարարության կողմից կազմակերպված միասնության մեջ է մեր ուժը երիտասարդական ճանաչողական այցն արդեն անցյալում է։ Փոխարենը սպասվում են համատեղ կազմակերպվելիք միջոցառումներ ու այցելություններ, այնպես որ արջևում աշխարհասփյուռ հայության միասնության հերթական ամրապնդումն է մեծ հայրենիքի Արցախ կոչվող անկյունում։